Բարև ձեզ։ Եթերում 24-ի հարցազրույցն են՝ Տաղավարում զրուցակիցս Երևանի مامուլի ակումբի ղեկավար Բորիս Նավասարդյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Ավասարդյան, ողջույն, որ պատերազմը ուզում ենք ավարտվի եւ այն պիտի ավարտվի, բայց գլխավոր հարցը մնում է՝ ճառանակում է մնալ ինչպես։ Ինչպե՞ս է հնարավոր այսօր դադարեցնել այս պատերազմը։ Իսկ կարծում եմ հիմա ընդհանրապես who is the mel whoever ավելի երկարատև հաղթանակը կան մարտահրավերական ինչ որ պատուանին շատ դժվար է հաշվի առնելով որ կամ 1 շահագրգիր կողմ ես դա արդեն մի քանի անգամ ասել եմ դա Թուրքիան է որը որևէ մեկին չի ափսոսում եւ որևէ բան չի կործանում այս պատերազմից մի փոքր գործվում է հերենակության առումով միջազգային, բայց դրան Էրդոհան արդեն սողորել է եւ մենք տեսնում ենք, որ նույնիսկ մեկ-մեկ էնթիսի մարտահրավերներ են դնում, ինչպես վերջերս Ֆրանսիայի նախագահի հասցեին, ոնց որ հատուկ սրի դժգոհությունը եւ մեգադրանքները իր նկատմամբ, դա երևի իշխանության մի մասն է։ Եվ եր, հաճոյեն մենք տեսնում ենք, որ այս պատերազմում Թուրքիան շատ լուրջ իրադարձեր ձեռք բերում գոնե տարածաշրջանային։ Բայց ոչ մի բան չի կործանում, որտեղ պատերազմում ունի երկու ադրբեջանցիները եւ ԱԱԲ քիչները ռեսուրսները հիմնականում ադրբեջանն է, հիմնական է ծախսում, բայց հիմնական նվաճումները ստանում են Թուրքիան ազորացնելով իր հաշխարակական դիրքերը։ Եթե ամեն ինչ մնա այնպես, ինչպես այսօրը, Ա, բայց ակնհայտորեն եւ մենք տեսնում ենք իր ամալիվի հայտարարություններից որ ինք Ադրբեջանը անկախ Թուրքիայից եւ եթե վերանանք Թուրքիայас դեպցունից Ադրբեջանի Բաքվի քաղաքականության նկատմամբ ապա Ադրբեջանը ոնց որ պատրաստ է այդ ժամանակավոր զինադաթերի եւ պատրաստ է վերադառնալ բանակցությունների սեղանի շուրջ այ եւ ինչու է հիմա արդեն պատերազմը Կարծում եմ այնպես են գնահատում եղած իրավիճակը, որ իրենց դիրքերը հիմա ավելի ուժեղ են, քան ոչ մինչև պատերազմը եւ կարելի է այս կետից հիմա սկսել բանալցությունները ավելիoverlineնապաստ դիրքերից, ինքանով էլ ճիշտ այդ հաշվարկները ես դժվարանում եմ ասել, որտեւ մեև նույն ժամանակ այս շափատների ընթացքում բավականին ակտիվացել է այն բանազեւը, որի մասին ոչ էլ այդ չեն խոսում, դա անջատում հանուն փրկության։ Եվ այդ բանազեւը Ա, արդեն անցալվում է աշխարի կողմից եւ դրա համար լրացուցիչ փաստարկներ տվեց հայկական կողմերին։ Այս պատերազմը, այնպես որ իրականում հաշվի առնելով որ վերջի Ընդ մի 2 տասնյակ տարիների ընթացքում ընդհանրապես միջազգային զարգացումը եւ աշխարհան կանխատեսելիը շատ դժվար է այսօր հաշվարկել թե ո՞ն փաստարկները բանակցային սեղանի շուրջ ավելի ուժեղ կլինեն բայց որ իրավիճակը փոխվելը verչին ասենք զինադատարի փորձից հետո եւ եթե այն ժամանակ հավելի մակսիմալիստական են պահանջները ադրբիջանա-թուրքական կողմի այսօր կարծես թե նրանք համարում են որ կարող են արդեն գնալ այդ քայլի վստահությունը 텔ևիզայինն է որ կարող են բանակցություններում իրենց կետից առաջ գնալ չէ որ եթե մենք նշում ենք որ ես մաքսիմում պլան ամբողջ Արցախներ state-ն իրենք ըստ քարտեզի չեն տացել այդ ամբողջ Արցախը բայց այսօր Ալիևը հայտարարում է, որ այո, Բաքուն պատրաստ է պահպանել հրադադարի պայմանները։ Ամեն դեպքում իրավիճակը ոչ թե ռազմային պիսին էր, որ հայկական կողմը ընդհանուր պես որևէ տարածքային հարցեր պատրաստ չեր քննարկել, այսօր մենք տեսնում ենք մեր եկավարներից, որ պատրաստ են փողջիջունների, եւ եթե փորձենք հասկանալ, ինչ են հասկանում, հա մտողություններ ասելով, բնականաբար դա նաև տարածքների հարցն է, բայց նաև եւ այդ առումով Ադրբեջանի դեքերը ավելի ուշեղ են լինելու քան մինչև պատերազմը, բայց միևնույն ժամանակ անկախության թեմայով հայկական կողմերն են ձեռք բերել բավականին լուրջ փաստարկներ եւ շատ բաներ իհարկե կախված կլինի նաեւ ինչպես իրենքը բայի միջազգային հանրությունը որտեվ եթե լինելու է ժամանակավոր հրադադար, ապա parze որ այդ ընդցքը, այդ ընդցումը, այդ, այդ ժամանակա հատվածում նաև միջազգային հզոր կենտրոնները կսկսեն մտածել, ինչ ինչ կարծիքի են, ինչ դիկորոշման նաև այս հարցում, որտեվ ապա դերազական օրերին շատ դժվար էր իրենց կողմնորոշվել Դեմեն գիտենք, որ ընդհանրապես միջազգային դիվոկրատիան ինքը բավականին դանդաղ է շարժվում, եւ եթե գործ եթե խոսում ենք ԱՄՆ-ի մասին, ապա ընտրություններ, հետագայում եթե Հանկարծ նախագահը փոխվում է, ապա մինչեւ հունվար անորոշ իրավիճակ թող է երկրի ղեկավարը եւ ով է, է որոշونک հանությունը։ կա Ռուսաստանը, ըստ որին, ինչպես մենք տեսնում ենք, նույնիսկ այն տարածքում, որը ինքը մինչեւ վերջերս համարում էր իր բացարձակ ազդեցության գոտի այստեղ էլ է, կարծես թե կործոնում ըստահությունը։ Ա ինչ վերաբերում է եվրամիությանը, ապա այնտեղ ընդհանրապես մենք տեսնում ենք կապված եւ համավարակի հետ եւ բազմաթիվ տնտեսական սոցիալական մարտահրավերների, ոչ կամ միասնություն, ոչ էլ կա արտաքին քաղաքականության առումով հաստատություն։ Բայց եթե շահեն որոշակի ժամանակ միգուցե ինչ-որ մտեցումներ կձևավորենք կոնկրետանան եւ մենք ընդհանրապես շատ հետարքիր իրավիճակում ենք պատմական հայտնվել այսօր։ Եթե առաջ մեծ եւ հզոր պետությունները կարծես թե ունեն հաղագնություններ վերահսկել ամեն ինչ, ինչ կատարվում է աշխարում, հա եւ ամանեն համարում էր, որ ինքը կարող է հաշվի առնելով իր բոլոր հնարավորությունները եւ ռեսուրսները վերահսկել ամեն ինչ այս աշխարում, սովետական միությունը եւ ռուսաստանը հավակնում էին ինչ որ մասի վերահսկողության առումով եվրամիությունը, իր տարածքուններ, որը համարում էր իր ազդեցության գոտի, Ա, հիմա աստորեմ աշխարի հզորները իրանք հնարավորյած մեկուսանում են եւ կենտրոնանում են իրենց խնդիրների վրա իսկ փոքր պետությունների հետ հակառակն է կատարվում այսինքն փոքր պետությունները որոնք առաջ կարող են ունենալ 1 հովանավոր կամ 2 հովանավոր եւ այդ հովանավորների միջոցով ընդհանրապես չմտածել ամոտանգային հարցերի մասին եւ արտաքին քաղաքական մասին այսօր հաշվի առնելով որ ձեավորում է որոշակի վակում աշխարհական ազդեցությունների առումով փոքր տերությունները նույնպես փաստորեն սկսում են պատասխանատվություն գրել իրենց անվտանգային հարցերի եւ արտաքին քաղաքականության հիմա եւ հիմա այդպեսի մտարարվելի առաջի կանգնած հայաստանը եւ այն փոքր պետությունները որոնք կարողանալու են այս իրավիճակում հաստատել, որ իրեն կայացել են բոլոր առումներով, իրենք բանակային լուրջ հերանակարներ կարող են ունենալ հետագայում եւ հիմա եթե կոնկրետացնենք իմ ասածը, հիմա համար մեկ խնդիրը հայաստանի համար դա պատերազմում հնարավորինս մեծ հաջողությունների հասնել, երկրորդ խնդիրը դա ակտիվ դիվանագիտություն իրականացնել եւ երրորդը հաշվի առնելով ինչպիսի մեծ նշանակություն ունի ժամանակակից աշխարհում դեկատվական ոլորտը, նաեւ դեկատվական ոլորտում ուժեղացնել իր գործնեությունը։ Եվ եթե մենք կարողանանք այդ երեք ուղությունով ավելի լուրջ զբաղվել, կամ զբաղվում ենք ընդհանրապես մեկ ամիս առաջ։ Ապա մենք ունենք լուրջ հերանակարներ, եթե չկարողանանք, ուրեմն լուրջ մտածելու բաներ։ Պարոն Հովասարյան, Արայիկ Հարությունյանը բաց նամակով դիմել էր Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին, նախկուզել իձեր քարտիքը լսել այդ դեպքի իրադարձության հետ կապված եւ նաեւ ինձ հետաքրքիր է իվերջո այս պատերազմը դաթարացվելու է մեկ երկրի կարևոր երկրի նախաձեռնությամբ եւ ջանքով, թե միգուցե համանախագահների բոլորի ջանքերը միասին վերցված։ Ես ծիրի ներողություն խնդրեմ, ոչ մի հետարկի, բան դես Ռեիկ հարությունյանի նամակի հետ կապված չեմ ասելու։ Թե դե եւ շրջանարվում են բազմաթիվ վարկածներ եւ վերլուծություններ, ես հակված չեմ ընդհանրապես դրանց մեծ ուսհադրություն դարձնել, որտեւ իրավիճակը այնպեսին է, որ Արցախի ղեկավարը պետք է օկտագործի բոլոր հնարավորությունները, որբիսի հաստի հրադադարի։ Հաշվի առնելով ինչպիսի հարվածություն կա եւ բանակում եւ սոցիալական տնտեսական ոլորտում Արցախի, այնպես որ եթե 0 ամբողջ 10 տասնորթական տոկոսի հնարավորություն կա, որ այս նամակ նամակը կակտիվացնի, ասենք ռուսաստանի ջանկերը ը հրադադար հաստատելու ուղությամբ, ապա այդ քայլը կարծում եմ պետք է դիմեր նախագահը։ Ինչ այլ բաներ այստեղ կարող են լինել, ես պատրաստ չեմ քնարկել, տեսնենք։ Ինավանդ որ բոլորը արդեն գիտեն, բոլորը կարծում եմ հնարավոր վարկածները դրա այդ կապված։ Իսկ երանախագահող երկրների օգտիչը ի՞նչ հարաբերում եմ, այո, արդյոք դա 1 երկրի ջանքերի շնորհիվ բիդի հաստատվի հրադարդարը թե մի քանի ես կարծում եմ ամեն դեպքում որոշակի համաձայնեցված քայլեր անհրաժեշտ կլինեմ եւ ԱՄՆ-ի եւ Ռուսաստանի կողմից եւ հաշվի առնելով որ միգուցե նույնիսկ ակամա Ֆրանսիան բավականին այսպես խորը մտածը Թուրքիայի հետ արաբերությունների եւ հակասությունների մեջ, ապա կարծոյն ֆրանսիան էլ որոշակի ձերակատարություն այստեղ ուննալու է, եւ մենք ամեն դեպքում որոշակի ազդակներ ենք ստանում, որ այդ երեք իմնացած կենտրոններն էլ, ոնց որ հակված են բոլոր ջանքերը գործադրել, բացի զինված ուժերից որ տեսի նա լինի հրադադար եւ այստեղ երբքի Բայց մինչ այսpoi չի հաջողվել, պարոնավասար, դեռ ինչու չի հաջողվել։ Նախ որտեւ կար ավելի ուժեղ դիմադրություն Ադրբեջանի կողմից, որ կար Թուրքիայի գործում է, որը պատրաստ էր արավելագույնին հասնել այստեղ, բայց Թուրքիան է տեսնում, որ բանակային ուժեղ է դիմադրությունը հայկական կողմերի եւ շատ են կորուսներ ադերբիջանի եւ ստիպված է հաշվի առնել նաեւ ադերբիջանի եկավարության այս ճնշման տակ գտնվելու գրդ, գրդ, հանգամանք։ Եվ ես լիովին բաց չէ եթողնի նաեւ եւս մեկ գործոն՝ դա Իրանի գործոնն է։ Եվ մենք տեսնում ենք, որ այնտեղ այնպիսի տրամադրություններ են, որ չեն ցանկանում, որպեսզի շաշարուի նակ ակնհայտ օրեն եւ այն զինավարժությունները, որ սկսում է Իրանը, կարծում եմ դրա վկայությունն է։ Մենք մի ք փոքր կարծում եմ գերագնահատել ենք Իրանի շահագրգռվածությունը, որպիսի Արցախը ունենա Իրանի հետ ընդհանուր սահման։ Ոնց որթե ակնհայտի, չնայած Իրանի արտաքին քաղաքականությունը շատ խորն է, երբեք չես հասկանա իրեն ցուսած է բայց ամեն դեպքում ես պահին այն չոր կարելի արձանագրել, կարծես թե իրեն ցարանձնապես չի մտահոգում, որ այսօր ճամանի որոշակի մասը վերադարձել է Ադրբեջանը իր զգողության տակ, բայց ա աւուր շագրգրվածություն ունի Իրանը, որբիսի Հայաստան-Իրան ճամանը որևէ սպառնալիքի չընթարկվի եւ կարծում եմ ինքնավարժությունների հիմնական նպատակը ցույց տալ, որ դա անընդունելի է։ Եվ Նունիսկ քաղաքական տիպի հայտարություններ, որ որևէ աշխարհակական փոփոխություններ այս տարածաշրջանում իրանը չի հանդուրժի։ Բայց վտանգ տեսնո՞մ եք հենց Հայաստան-Իրան սահմանի հատվածում ադրբեջանական գործողությունները։ Ես կարծում եմ, որ եթե Չիլիներ Իրանի գործոնը եւ Չիլիներ Չիլիներին այն ընդհանուր միտումները, որոնք ամեն դեպքում աշխարհում հիմա դեպի հրադա տար ընտանում, կարծում եմ, որ Թուրքիան եւ Ադրբեջանը բոլորովին չեն բացառում այդպիսի հնարավորություն, միգուցե ոչ այդ այդ, այդ, պատ, այդ պատերազմի ժամանակ, բայց ինչ որ ժամանակ անց։ ը կամ բանակցությունների միջոցով հասնել այստեղ ուժերի դիրքերից, բայց նաեւ տեսնում ենք, որ կարծես թե այս առումով մենք կարող ենք հիմնականում ապավաղագրված մենզգալ իհարկե այս հարցումել հիմնականը մեր բանակը մեր ռազմական ռեսուրսներն են բայց նաև արտաքին գործերը չպետք է արամարեք Պоновասաջան այս պահին եթե Ադրբեջանը համաձայնվում է գնել զինադատարի կամ հրադատարի նաեջ ինչ կարող չարկվի առաջիկայում եւ մենք պետք է համաձայնենք այդ դատարին Կարծում եմ այն հնարությունները որ հնչել են, են Երևանից այլ ընտրանք չեն ཐողնում Եթե մենք բոլոր ջանքերով Բայց վարշապետը նշում էր, չէ՞, գնալ այնքան, գնալ ոչ էլ այնտեղ, որտեղ կստեղծի բանակցային այնպիսի մի կետ, որը ընդունելի կլինի նաև մեզ համար։ Դեմ մի գուցե հիմա հենց այն կետն է, որտեղ որքան էլ շուպման գիծը փոխվել է, ամեն դեպքում չի բացառվում, որ նախ դա մենք ոչ ենք ասում, որ մեր զրույցից ամիջապես հետո լինելու է հրադադար եւ սկսվելու են բանակցությունները նա միգուցե այն ժամանակաշրջանը, որ մեր հարցազրույցի եւ հրադադարի միջով անցա, միգուցե որոշակի փոփոխություններ լինեն։ Չէ, այնպես որ ես կարծում եմ, որ ամեն դեպքում ինչպիսի վիճակ որ կլինի հրադադարից առաջ, այդ վիճակը անթունելի կլինի Հայաստանի եւ Արցախի համար իսկ հրաժարվել այն հայտարարություններից, որոնք հնչել են եւ Երևանից եւ Ստեփանակերտից, որ մենք ցանկացած պահի պատրաստ ենք Մարտահասիրական հրադադարի եւ վերջում ենք կարող ենք համանափակվել Մարտահասիրական հրադադարի օրակարգով։ Ահա ասել, եթե մենք ձեռնտու չէ այդ պահից սկսել բանակցությունները, բայց Մարտահասիրական հրադադարը մի ան միանշանակ մեզ պետք է, ապա կհամանափակվենք դրանով։ Իսկ բանակցությունների համար կտրենք մեկ այլ ժամանակաշրջան, դա երիւի մեջ հրամանատարությունը ավելի լավ դիտի։ Բանակցություններ սկսել գնալ դրանց հետևից, ինչ ծրագիր ունեն алып սեղանին։ Այսօր կարող ենք դրա մասին խոսել։ Ես կարծում եմ, ակնհայտ է, որ եթե մենք würde we modifikatsваць, տարբերակի շուրջ պատրաստ չլինենք խոսել, կան նախկինում եղած բանաձևերն են կոնկրետ մադրիդյան սկզբունքներն է կապում մադրիդյան սկզբունք, ազանյան փաստաթուղթ։ Ամեն դեպքում նրանք մոդիֆիկացիայի պիտի ենթարկվեն, որտեվ այս պատերազմը փոխել է իրողությունները։ Հա՞։ Եվ իմ կարծիքով արցախի ինքնորոշման իրավունքի հարցը, եթե և Մադրիդում և Կազանում կարծես թե երկրորդական էր մնում եւ հետաձգվում էր այսօր այն ակնհայտ օրենքը պիտի դառնա առաջնահերթություն հայական կողմի համար հակառակ դեպքում ընդհանրապես այդ բանակցությունները անիմաստ են եւ ես կարծում եմ որ հենց դրանэл պատրաստվում է հայկական դիվանագիտությունը եւ եթե մենք գնահատենք Զորոբնացականյանի այդ ՀԱՄՆ-ը որը փաստորեն վերջի ու 2.5 տարիներ ընթացքում առաջին իրադարձություններ երբ մեր արտաքին քաղաքականության վերաբերյալ կապված արցախի խնդրի հետ շատ հստակ եւ կարմիր գծեր քաշվեցին եւ ցանկացած այլ գույնի գծեր քաշվեցին, հա? եւ դա բնականաբար խոսում է նրա մասին, թե ինչպիսի թվտապանակով է հաստանա գնալու այդ բանացումը եթե աշխարհաճանաչում է արցախի անկախությունը դա արդեն խաղաղության եւ անվտանգության երաշխիքի մասը համար ես արդեն մի քանի անգամ ասել եմ եւ պիտի կրկնեմ որ ինձ համար առավել համոզիչ կթվա եթե մենք մեր ձեվակերպենք հարցը ոչ թե անձ, ար, արցախի անկախության ճանաչման այլ արցախի ինքնորոշման իրավունքի ըհը mm -hmm. Ե ես կարծում եմ, որ դրանք տարբեր ձևակերպումներ են եւ ենթադրում եմ տարբեր ընթացք, որտեղ եթե մենք ասում ենք, որ պիտի ճանաչվի Արցախի անկախությունը, ապա մենք հիմքում վերցնում ենք 91 թվականի դեկտեմբերի 10-ին անցկացված հանդրախը։ Եթե մենք այդ փաստարկով նստենք սեղանի շուրջ, ես կարծում եմ, մենք չենք հասկանա նաեւ միջազգային միջնորդները բայց եթե մենք պատրաստ լինենք խոսել նոր հանրակրվեի մասին։ Ինչո՞ւ ադրբեջանը կոմպլեքսն է։ Դա պարտադիր չէ, որ մենք ամեն ինչում ադրբեջանի հետ համաձայնենք, բայց այն հարցերը, որ մենք կարող ենք դնել, որովհետև մենք լսում ենք երկար ժամանակ, որ հանրակրվեն եղել է, այլևս որևէ բան չի։ Ինչեմ չեմ կարող ասել, որ դա հենց առաջնահերթային աշխատնական դիրքորոշումներ հայաստանում, բայց հայաստանը բավականին տարածված է այդ մտածումը։ Ա, այդ նույն մտեցմամբ որ եղել է հանրակվեն, այլ ոչ մի բան չենք փոխում, հենց այսպես էլ պիտի լինի։ այդ դիրքորոշմամբ մենք շահեկան վիճակում չենք հայտնվելու եւ ինձ համար եւ ունեն իսկ ֆեյսբուքյան որոշակի քննարկումների կամ բանավեճի շրջանակներում անդրադարձել ենք կոնկրետ նենին են են տված հարցազրույցին, հա՞։ Զորոմ Մնացականյանին երբ որ խոսքը գնում էր միավորման Հայաստանի եւ Արցախի ակնհայտ էր այն բացասական ինչ որ երանգներ կան կար վարողի հարցերում եւ մեկնաբանություններում երբ որ Զորոմ Մնացականյանը խոսում էր ինքնորոշման իրավունքի դա միանգամայն անթունելի էր համաձայն ռեակցիաների եւ հաշվի առնելով թո ուն հետ էր паստորեն երևի աշխարհում ամենապոպուլյար հարցազրուցаվարն է, են, ամենա հա? Քրիստիան Նամամբուրը, հաշվի առնելով ինքը ով է եւ ինչքանով է դիապետում ընդհանրապես տրամադրություններին եւ ԱՄՆ-ի վերնախավում եւ միջազգային ասպարեզում, կարծում եմ դա պետք է լուրջ ընդունել։ Եվ եթե մենք ուզում ենք արթունավետ բանակցություններ, իսկ միայն արթունավետ բանակցությունները կարող են բացառել նոր ոճ պատերազմ, ապա պիտի շատ ճիշտ ձևակերպումներին ձևակերպումներուն պատրաստվենք եւ ամեն դեպքում Զորոբնացականյանի բազմաթիվ արդեն հարցազրույցները ԱՄՆ-ից ժամանակ խոսում են նրա մասին, որ շատ սթաբ եւ ճիշտ մտածումներ կան։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ։ Զրուցակիցը Երևանի ռամուլի ակումբի ղեկավար Բորիս Նավասարյանն է։